Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, եթերում Արևմտյան Հայաստանը հեռուստատեսության լուրերին հերթական թողարկումն այսօրվա ծրագիրն է։ Արևմտյան Հայաստանը 600 համարային համալսարան ներված հայկական ժառանգության պաշտպանությանը։ Միջոցառումը նպաստել է հայկական համայնքների միասնության միջազգային տեսանելիության բարձրացման Արևմտյան Հայաստան Հանրապետության ազգային ժողովի նախագահ Ների Հարությունյան։ Պատմաբան Աշոտ Հարությունյան Սևրի դաշնագրի իրագործման կարևորության մասին։ Արևելյան Հայաստանը Թուրքիային ատվավ Անիի մոստը սրքելի ուրյան տարբերակը։ Անիին Արևմտյան Հայաստանը պատմական տարածքն է։ Արցախը պիտի ապրե մեր մեջին հանցումի օր նորից մունք ապրինք Արցախում։ Ախալ քաղաք համարզահամարի Սան Արտյուր Գոմիցյանը բրոնզքամարտի միջազգային մրցաշարի եզրափակիչ հայտույս եկալ։ Արևելյան Հայաստանը Նիդերլանդների թագավորության թեզադեսպանը քեցալը հայրի դեմիրականացված ցեղասպանության ուժահամալիր։ Արևմտյան Հայաստան ազգային խորհրդը կազմակերպել այրան 600 համարային համալսարանը վերնվիրված արել հայկական ժառանգության պահպանմանը զարգացմանը։ Միջոցառումը տեղի ունեցել 2024 թվականի սեպտեմբերի 8-ին Լիոնի Նոտրդամ դե Նարեկ հայկական եկեղեցումը։ Այս տարվա համարային համալսարանի կենտրոնական թեման այլել հայկական շահերի պաշտպանությունը միավորված ազգերի կազմակերպությունը։ Միջոցառման նպատակն այլել քննարկել հայկական հարցերի միջազգային պաշտպանությունը ու ամրապնդել հայկական համայնքների ձայնը միջազգային հարթակում։ Միջոցառումը սկսվել է հանդիսավոր բացման առողջությամբ, ըստեղ ելույթն ունեցել ազգային խորհրդի նախագահ պարոն Արմենակ Աբրահամյանը, Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Տիգինե Դեմարկոսյանը։ Հյուրանց միացել է Գիլերմո Կարամանյանը, Արևմտյան Հայաստանի Հանրապետության դեսպան Արգենտինայում, բանախոսներն իրենց ելույթներում համառոտ անհայ ժողովրդի իրավունքների պաշտպանության մարտահրավերները հաջողություն են։ Հիմնական ուշադրությունը Սևերվալա Սևրի դաշնագրին իրան։ Սևրի դաշնագիրը վերստորագրվել է 1920 թվականի օգոստոսի 10-ին այն միջազգային փաստաթղթերի ցավերի ճանաչումը Արևմտյան Հայաստան պետության անկախությունը ու սահմանումը իրան տարածքն է։ Դաշնագիրը կարևոր նշանակություն ունեցել հայ ժողովրդի իրավունքների ճանաչման գործում, եթե Հայաստանի վերաբերյալ դրույթներ իրագործվեին։ Միջոցառման ընթացքում անդրադարձ կատարվել նաև Արևելյան լեգիոնին վերահիմնադրվել առաջին համաշխարհային պատերազմի տարիներին ու հայ կամավորների մասնակցության պայքարալ Օսմանյան կայսրության դեմ։ Հայ լեգիոնականների քաջությունը, անխոշ ճարայությունը նպաստան հայկական հարցի նկատմամբ միջազգային ուշադրության բարձրացման ու ապագա հայկական պետության ստեղծման ողջանկային։ Միջոցառմանը զում հարթական միացան նաև Արևմտյան Հայաստանը Երևանի ներկայացության անդամներ, ինչպես նաև ներկայանալ Արցախա ներկայացուցիչն են։ Վերջում տեղի ունեցել տարբեր քննարկումներ ու հարց ու պատասխան։ Վերջին ընթացքում մասնակիցներն հնարավորություն ունեցան խորանալ քննարկող թեմաների մեջ ու փոխանակել տեսակետներ։ Միջոցառումը նպաստել է հայկական հարցերի միջազգային տեսանելիության բարձրացմանը ու միավորել է հայկական համայնքներին։ Արևմտյան Հայաստան ազգային խորհրդի 600 համարային համալսարանը նվիրված հայկական ժառանգության պահպանմանը անցկացվել է 2024 թվականի սեպտեմբերի 8-ին Լիոնի Նոտրդամ դե Նարեկ եկեղեցումը։ Միջոցառմանը մասնակցան հայկական համայնքների ներկայացուցիչներ տարբեր երկրներ, ինգել բանախոսներ վերքննարկան հայ ժողովրդի իրավունքների պաշտպանության մարտահրավերը միջազգային հարթակներում։ Արևմտյան Հայաստան ազգային ժողովի նախագահ Տիգինե Հարությունյանը իրան կարծիքը հայտնելա միջոցառման վերաբերյալ ելույթ ունենալա միջոցառումից հետո։ Հարությունյանը նշալով է միջոցառումը ցույցատվել հայկական համայնքների պատրաստ ականությունը ու միասնականությունը կարևոր խնդիրների շուրջ քննարկումն անցկացնելու ու միասնական ձայնով հանդես գալի առումով։ Ինքը հավելել է, հայկական շահերի պաշտպանությունը միջազգային հարթակում շարունակում է մնալը առաջնահերթ խնդիրը ու ստի միջոցառումն է մեծապես նպաստում այդ գործընթացի արդյունավետությանը։ Հարությունյանը նաև հատուկ շնորհակալություն հայտնել միջոցառման կազմակերպիչներին, նշելով, որ իրենց նվիրված աշխատանքն աջակցելը մեծապես նպաստան միջոցառման հաջողությանը։ Այս միջոցառումը ոչ միայն բարձրացրել է հայկական հարցերի միջազգային տեսանելիությունը, այլև միավորել է հայկական համայնքը։ Մենք ստեղծելով ամուր հենք ապագա համագործակցության հետ նշալա Տիգին Հարությունյանը։ Շուշվա հայրենակցական միության նախագահ պատմաբան Աշոտ Հարությունյանը Սևրի դաշնագրի կարևորության ու տրայիրագործման անհրաժեշտության վերաբերյալ հայտնել է հետևյալ կարծիքը։ Այս փաստաթուղթը վճռորոշ նշանակություն ունի հայ ժողովրդի պատմության ու իրավունքների պաշտպանության հետի։ 1920 թվականի օգոստոսի 10-ին ստորագրված Սևրի դաշնագրի միջազգային իրավական փաստաթուղթը վերջինչմա Արևմտյան Հայաստան անկախությունը ու սահմանումը իրան տարածքն են։ Չնայած դաշնագիրը դիել իրագործվալ չի մնացալ ոչ կիրառված, սորել կարևոր փաստաթուղթը վերահիմք է հանդիսանում հայ ժողովրդի իրավունքների պաշտպանության ու վերակառուցման հետի։ Աշոտ Հարությունյանը նշալով էր Սևրի դաշնագիրը ոչ միայն ապահովում է հայ ժողովրդի հայրենատիրական իրավունքներն Արևմտյան Հայաստանում, այլև ուղղակիորեն կապված է ներկայիս մարտահրավերներին հետ վերկանգնած են Հայաստանն Արցախ առջին։ Մենք գտնվում մի իրավիճակում վերադրբեջանական զորքերը օկուպացրալու մեր պատմական հայրենիքի զգալի մասը ու հայ ժողովուրդը կանգնած է թեզա մարտահրավերների ռչի, ասել է Հարությունյանը։ Սոր ինչպես երբեք մենք պիտի տեռնանք ռազմաքաղաքական ու տնտեսային իրավական գործոն իրականացնելու հետ Արցախա Շուշվա ու մնացած հայկական տարածքների
ազատագրումը։ Սա ոչ միայն պարտականություն է մեր նախնիների հանդեպ, այլև անհրաժեշտություն է մեր գոյության հետ որպես հայ ժողովուրդ։ Պիտի ինինք համախմբված, ուժեղ ու հաստատակա մեր իրավունքներ պաշտպանելու հետ։ Հարությունյան նկարծում է, սորվեր հայ ազգի թշնամին է միավորվալ մեզ ոչնչացնելու հետ, կենսական անհրաժեշտություն է տրել հայ ժողովրդի բռնցքվելը, հայրենիքի տարանջատված հողերը միավորելի գործի։ Վաղուց ժամանակ նա խոսակցություններից անցնել գործնական քայլերի անփոփալա պատմաբանը։ Արևելյան Հայաստանը Թուրքիային փոխանցալ Անիի կամրջի վերակազմման ուրյան տարբերակը, այս մասին Սպուտնիկ Արմենիայի հարցմանի պատասխան հայտնան Հայաստանի արտաքին գործերի նախարարությունն, սակայն կարևոր ընդգծել է, որ Անին Արևմտյան Հայաստանը պատմական մասն է ու ցանկացած վերակազմման նախաձեռնությունը տարածքում պետք է համաձայնեցվի Արևմտյան Հայաստանի կառավարությանն հետ։ Բացի այդ, մենք սպասմունք ՅՈՒՆԵՍԿՕ-ի արձագանքին այս հարցի վերաբերյալ, որովհետև նման նախագծերը պահանջում են միջազգային վերահսկողություն ու ներգրավվածություն հայկական մշակութային ժառանգության պատշաճ պահպանման հետ։ Սեպտեմբերի 7-ին Երևան տեղի ունեցավ Մունքնք մեր Արցախը խորագրավ միջոցառումը, կազմակերպիչը Երազ Այգինայլալ շտեղել տեղի ունեցավ միջոցառումը։ Արցախը պիտի ապրե մեզանում, վեր մի օր էլ Մունք նորից ապրինք Արցախում։ Այս կարգախոս ավանդակազմակերպիչներ մի տեղ հավաքալ Արցախյան համնահոտը երկն ու խոսքը։ Մեր անգին ժառանգությունը պատմությունը կապրին այնքան վաղ, քանի դեռ կան տրա կրողնեն ու քանի դեռ տրանք փոխանցում են սերնդեսերունդ պահպանվում ու հիշվում են ամեն օր, համոզ Մունքն հայտնալ կազմակերպիչներ։ Այս վերջերս Վրաստան ընդանումա Գյորգի Կանդելակի անվան բռնցքամարտի միջազգային մրցաշար վերի մասնակցում են ախալ քաղաքա մարզահամալիրի սաները։ Սոր կայացած ամենամարտի արդյունքում Արջուր Գոմիցյանը դուսյա եկալ եզրափակիչ, Արշակ Էլիզբարյանը Արջուր Գոմիցյանը սոր մենամարտերն անցկցրալ եզրափակիչ դուսկյալի հետի։ Արշակը պարտվալա ղազախստանցի մրցակցին, իսկ Արջուրը հաղթալա Քութայիցի Մարզիկին ու դուսյա եկալ եզրափակիչ։ Ավելի վաղ մրցաշարի եզրափակիչ են դուսյա եկալ նաև Գոր Այվազյանը, վեր անցկցրալ երկու ամենամարտ, երկուսն էլ պսակադրվել են հաղթ Tanaka. Նիդերլանդների թեզանշանակված դեսպան Մարիկե Հարիետ Մոնրովինտերը քեցել է հայերի դեմ իրականացված ցեղասպանության հուշահամալի, որտեղ իրան դիմավորան թանգարանի տնօրեն Էդիտա Գզոյանը, փոխտնօրեն Լուսինե Աբրահամյանը։ Իրանք դեսպանին ներկայացրան հուշահամալիրի ստեղծման պատմությունը, հայերի դեմ իրականացված ցեղասպանության պատմությունը ու ցանոթացրան Բաքվի կողմից կազմակերպված Արցախցիների ցեղասպանության ու Արցախյան պատերազմի զոհերի նվիրված հիշատակարաններին։ Դեսպանը ծաղկեց ակատիել հուշակոթողն ու մի րոպե լուրությամբ հարգալա զոհերի հիշատակը, ինքն էլ շրջայցակատալ թանգարանում ու գրառումը կատարել պատվավոր հյուրերի հուշամացյանում։ Դեսպանին նվիրալն հայերի դեմ իրականացված ցեղասպանության մասին գրքեր։ Սիրելի հայրենակիցներ, սորվայդի այսքան ենք նախատեսալ, շնորհակալություն ուշադրության հետ, պնդկացիք։